Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Վերջին 3 օրերին մեր երկիրը գտնվում էր Իրաքի շրջաններից ներթափանցած արևադարձային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք հատկապես շատ ակտիվ էին Արարատյան դաշտում, դրա նախալեռնային գոտում, ինչպես նաև Երևանում։ Բայց օգոստոսի 27-ի երեկոյան ժամերից սկսած այդ տաք օդային հոսանքները կնահանջեն, իրենց տեղը զիջելով Սև ծովի կողմից ներթափանցող ցիկլոնին, որը Հայաստանի տարածքի վրա կպտտվի մինչև օգոստոսի 31-ը ներառյալ։ Այսպիսով, Հայ հիդրոմետի կանխատեսումների համաձայն, օգոստոսի 27-ին երեկոյան ժամերին, օգոստոսի 28-ից 31-ին, հատկապես գիշերը և հետկեսօրյա ժամերին, շրջանների մեծ մասում կդիտվեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, առանձին հատվածներում դրանք կլինեն հորդառատ, տեղ-տեղ նաև հնարավոր է կարկուտ։ Այս ցիկլոնը իր հետ կբերի նաև սառը օդային հոսանքներ, որոնց ներթափանցման արդյունքում օդի ջերմաստիճանը օգոստոսի 27-ից 30 ընկած ժամանակահատվածում օգոստոսի 26-ի համեմատ հանրապետության ողջ տարածքում ցերեկային ժամերին կնվազի 7-ից 9 աստիճանով և արդեն օգոստոսի 29-ին, 30-ին հանրապետության ամենաշոգ գոտիներում, դրանք են Արարատյան դաշտը, Երևանը, Սյունիքի ցածրադիր հատվածները, հովտային գոտին, ցերեկային ժամերին չի գերազանցի 30-ից 32 աստիճանը։